մթե բավական եզակի այն առումով, որ արևի խավարումը հոկտեմբերի 25-ին մասնակի արևի խավարումը տեղի ունենում կարիճ եւ ցուլ առանցքի ներքո։ Բացի այդ, նորալուսինը եւս կարիճի մեջ է, որը հազվագյուտը որ այդպես համընկնում է, եւ նոյեմբերի 8-ին, երբ լուսնի խավարումը ավարտվեց, 3 օր էլ սպասում ենք 11-11-երով, նումերոլոգիական այսպես եւս համընկնություն ունենք, իդեպ Նաստրադամուսի կոդն է համարվում 11, ստորակետ 11, այսպեսի հետաքրքիր պարտալ միջանցքի մեջով ենք անցնելու համարյա 3 շաբաթ, հա, մենք դուրս ենք գալու կարծես թե 2022 թվականի էներգիաներից, մտնում ենք կարճատև ժամանակով 2023-ի մեջ եւ կարծես դիտարկում ենք բոլոր նշանները խոյից մինչեւ ձուկ իրենց ումն տրանսֆորմացիաները կապրեն, հատկապես ջրային եւ հողային նշանները։ Դե հողայինը հողայինը ցուրն է, կույսն է եւ այծեղ ջուրը։ Ջրայինը կարիճն է, խեցգետինը եւ ձկները, չէ, ձկները ջրոսը օթային նշան է համարում։ Հատկապես այս 6 նշանները իրենց վրա կզգան, բայց դա չի նշանակում, որ մյուսները կթողնեն, կրկնում եմ, որովհետև այդտեղ գոյություն ունի ասենդենտ, գոյություն ունի լուսնի դիրքը ծննդյան քարտեզում եւ բոլորն է գրեթե առնչվելու են այս ամինչ, բայց ամեն դեպքում 2023 թվականը սև ջրային կրոլիկի կամ ավելի ճիշտ կատվի տարին է, պես չէ, այսպես բանը կատվին ավելի ճիշտ է, և ավելի միտված է լինել ավելի հանգիստ եւ ավելի զգուշ, քան այս վագրի տարիներ, որ փոխվում է։ Իդե փոխվելու է դեկտեմբերի 31-ին, լույս հունվարի 1-ին, այսինքն հենց հունվարի 1-ին էլ փոխվելու է վիկինգների ալֆավիտը, չի էլի մենակ, դա նաեւ ունի իր մեջ մեծ էներգետիկ ուժեր, որոնց նույնիսկ տարերքներն են կարող ղեկավարել։ Որոշակի պահեր կան, որ ճիշտ է, որոշակի պահեր կան, որ սնահավատության դաշտից են, թե քանի որ ջրայինա եւ սևա այսպես իր 5 տարերքների մեջ չէ գործում եւ գույները նույնպես իր դերակատարություն ունեն, պատահական չեն, ջրային տարերքների վրա իհարկե շատ մեծ կազմի կատուն իր էներգետիկայով այսպեսի դաշտ ունի։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էզոթերիկ աստղաբան նկարիչ Գուրգեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Հովանեսյան, մինչ բուն հարցերին անդրադառնալը, կուզենամ նախ անդրադառնանք վաղը հոկտեմբերի 25-ին տեղի ունենալու արևի խավարում։ Ինչ սպասել այդ օրը, ինչպես պատրաստվել, որպեսի այդ առավել դրական լիցքերով օժտվենք։ Արևի խավարումների միջանցքն է մեզ սպասում տարվա վերջի, երևույթը բավական եզակի այն առումով, որ արևի խավարումը հոկտեմբերի 25-ին մասնակի արևի խավարումը տեղի ունենում կարիճ եւ ցուլ առանցքի ներքո։ Բացի այդ, նորալուսինը եւս կարիճի մեջ է, որը հազվագյուտը որ այդպես համընկնում է, եւ նոյեմբերի 8-ին, երբ լուսնի խավարումը ավարտվեց, 3 օր էլ սպասում ենք 11-11-երով, նումերոլոգիական այսպես եւս համընկնություն ունենք, իդեպ Նաստրադամուսի կոդն է համարվում 11, ստորակետ 11, այսպեսի հետաքրքիր պարտալ միջանցքի մեջով ենք անցնելու, տարին կարծես թե ամփոփում է եւ նաեւ տալիս է այս 16 օրվա մեջ 16-18-ը մոտակա պրոգնոզը, թե ինչպես կանցնի 2023 թվականը։ Այս շրջանում մենք ինչ ապրում ենք, մոտավորապես որոշակի շտկումներով, փոփոխություններով, ինչ որ կարող ենք անել 2023-ին, մենք այդ անոնսը կամ պրոգնոզային վիճակը տեսնելու ենք, այսինքն համարյա 3 շաբաթ, հա, մենք դուրս ենք գալու կարծես թե 2022 թվականի էներգիաներից, մտնում ենք կարճատև ժամանակով 2023-ի մեջ եւ կարծես դիտարկում ենք աստղաբանության տեսանկյունից, աստղաբանների համար սա կարեւոր
պիրիոդ է, կարևոր շրջան է, որովհետև որոշակի դիտարկումներ կարելի է անել եւ հասկանալ, թե ինչ շտկումներ կարելի է մտցնել, ինչը պահել, ինչը թողնել։ Սա այս առումով։ Իսկ կարիճը եւ ցուլը իր հերթին խոսում են իրենց տանդեմը, հա՞, արևի էներգիաների եւ լուսնի էներգիաների միավորման մեջ, նրա մասին, որ մեծ տրանսֆորմացիաներ են ապրում, կարիճը տրանսֆորմացիաների եւ մեծ վերափոխումների, ադապտացիաների խորհուրդ ունի այս պարագայում, արևնելը, չէ՞, կարիճի մեջ արդեն։ Եվ ցուլը, որը ղեկավարում է ամբողջ ֆինանսական դաշտերով, բարեկեցության, նյութական դաշտի տրանսֆորմացիաների հետ, այսինքն մենք ունենք եւ հոգեոր տրանսֆորմացիաների եւ նյութական տրանսֆորմացիաների միաձուլում։ Մեկը մյուսից անջատել այս պարագայում չարժի։ Երկուսը միանգամից գնալու են, դրանով իսկ կարևոր է այնքանով, որ մեկը մյուսի հետ շահկապված են լինելու եւ պետք չի թողնել մեկը մյուսին որ շրջանցի, հա, կամ անտեսի։ Պարոն Հովանեսյան, համաստեղության ո՞ր նշանները առավել այսպես գոն լինեն այս շրջանում, թե նշեցիք, որ բոլորիս համար պետք է այսպես փոփոխությունների ժամանակաշրջան լինի, ովքեր են այսպես առավել կիզակետում։ Բոլոր նշաններին վերաբերվում է, քանի որ այն, տեսեք, ասցենդենտալ գոյություն ունի։ Այն մարդիկ, ովքեր օրինակ առուծի նշանում են, բայց իրենց ասցենդենտում ունեն կարիճ կամ ցուլ, իրենց նույնպես վերաբերվում է, այստեղ անհատական է եւ շատերը տեղյակել չեն։ Հետեւաբար շատերի վրա կազդի անկախ ամեն ինչից, թե ինչ նշանի տակ են գտնվում։ Սա մեկ։ Երկրորդը բոլորի վրա ազդում է, որովհետեւ տրանսֆորմացիաների իշխող դաշտը գտնվում է կարիճի եւ ցուլի տանդեմի ներքո։ Բոլոր նշանները խոյից մինչև ձուկ իրենց ումն տրանսֆորմացիաները կապրեն, հատկապես ջրային եւ հողային նշանները։ Դե հողայինը հողայինը ցուրն է, կույսն է եւ այծեղ ջուրը։ Ջրայինը կարիճն է, խեցգետինը եւ ձկները, չէ, ձկները ջրոսը օթային նշան է համարում։ Հատկապես այս 6 նշանները իրենց վրա կզգան, բայց դա չի նշանակում, որ մյուսները կթողնեն, կրկնում եմ, որովհետև այդտեղ գոյություն ունի ասցենդենտ, գոյություն ունի լուսնի դիրքը ծննդյան քարտեզում եւ բոլորն է գրեթե առնչվելու են այս ամեն ինչին, բայց հիմնական փոփոխությունների այդ կիզակետում կլինեն այս 6 նշանները, քանի որ հողային եւ ջրային տարածքների փոփոխություն ունենք։ Որ ժամերի, հա, որ ժամերին է լինելու արևի խաբարումը եւ արդյոք Հայաստանում մենք ականատես կարող ենք։ Հայաստանում դժվար տեսնենք, դա բյուրոկրատի աստղագետները պետք է ասեն, բայց դժվար տեսնենք, որովհետեւ հյուսային դաշտը են վերցնելու Եվրոպայի հյուսային հատվածը եւ կարելի ասել ամբողջ ռուսական տարածքը եւ մասնակի խավարում է, այսինքն մենք այդպիսի էպոտաժային խավարում, որ արևը միանգամից խավարեց անցավ, այդպես չենք տեսնի։ Դե լուսինն էլ բնականաբար լուսնային պետք է նորա լուսնի ժամանակ լինի, լիա լուսնի ժամանակ, որ խավարումը տեղի ունենա։ Այսպես դիտարկման համար ընդհանրապես խավարումները չարժեն նայել դրան, միշտ հին ուսմունքներից էլ էր գալիս, որ պետք չի խավարման այսպես դիտել, քանի որ արևը գիտակցության հետ է կապված մարդու գիտակցական դաշտերի փոփոխության, եւ շատերը նույնիսկ խորհուրդ էին տալիս մնալ տանը, այսպես ներքին դաշտերով զբաղվել, հոգեոր մի խոսքով հնարավորինս պասիվ։ Իսկ ժամերի առումով, պարոն Հովանեսյան, ժամերի առումով ճշտումներ չարժի բանանել, որովհետև իր ժամանակին տեղի կունենա, կանցնի ցերեկային ժամանակ կլինելու, այսպես ժամի վրա պետք է ֆիքսվել։ Շատ լավ, պարոն Հովանեսյան, անդրադառնանք, արդեն 2 ամիս է մնացել, որպեսզի ճանապարհենք 2022-ը եւ մուտք գործենք 2023 թվական, իսկ 2022-ը ինչպես նախորդ 2 տարիները Հայաստանի համար բավականին այսպես բարդ ժամանակաշրջան էր, այս պահին էլ շարունակում են նորանոր մարտահրավերներ, ինչպես ենք այսպես ճանապարհելու 2022 թվականը աստղաբանության տեսանկյունից, կուզենայի դուք կանխատեսում իրականաց նեք եւ ինչ է սպասվում 2023 թվականին։ Այսպեսի կոպես կախանտեսում չեմ կարող ասել, որովհետեւ էներգետիկ առումով եմ ուսումնասիրությունները կատարվում, ընդհանրապես աստղաբանությամբ այդպես է։
Ամեն դեպքում 2023 թվականը սև ջրային կրոլիկի կամ ավելի ճիշտ կատվի տարին է, պետք է այսպես բանը, կատվին ավելի ճիշտ է, և ավելի միտված է լինել ավելի հանգիստ և ավելի զգուշ, քան այս վագրի տարիներ, որ փոխվում է։ Իդե փոխվելու է դեկտեմբերի 31-ին, լույս հունվարի 1-ին, այսինքն հենց հունվարի 1-ին էլ փոխվելու է, այսպես չինական տոնացույցով նշանը, տոտեմը, համընկնում է, հա, մեր նոր տարվա հետ, և մինչև 2024 թվականի փետրվարի 9-ը լինելու է այդ դաշտի մեջ։ Իսկ զոդիակային տարին, գիտեք, ամեն տարի նշում ենք, որ մարտի 21-ին է փոխվում, այսինքն 2022-ի էներգիաները մինչև մարտի 20-ն տեղի կունենա 2023-ի, դեռ չենք ավարտում, դեռ ամփոփման համար մի փոքր շուտ է, որովհետև դեռ պրոցեսներ կան, որ պետք է շարունակվեն, պետք է գնան, և այս 16 օրվա մեջ, վաղվանից սկսած, կարող ենք շատ բաներ կռահել, տեսնել, թե ինչպես տեղ կունենա, ինչ պրոցեսներ կանգնեցին, ինչ պրոցեսներ ակտիվացան, և մոտավորապես կնխատեսումը, եթե ռեալ փորձենք նայել, հա, քիչ ավելի կոնկրետ պրագմատիկ տեսանկյունից, կախված կլինի այս 16 օրերից, որպես այդպիսին Հայաստանի համար։ Գիտեք, մի հետաքրքիր պատմություն կա Լեյդեն քաղաքի հետ կապված, հոլանդական, 15-րդ դար, 16-րդ դար, երբ որ իսպանացները այսպես ներխուժում էին Հոլանդիա, Նիդերլանդներ, հերոս քաղաք է համարվում, շատ մեծ տառապանքների գնով պահեցին, հետո այդ շլուզները բացեցին, մի խոսքով ջրով լցրեցին, կարողացան նավեր մոտել, մի խոսքով հերոս քաղաք է համարվում, ինչ ասես այդ քաղաքը տեսավ, էպիդեմիաներ, սով, աղքատություն, մի խոսքով ամեն տեսակ տառապանքները, ինչ որ գիտեք, պատերազմի հետ կապված ու սոցիալական, այդ քաղաքը տեսավ։ Հետո այդ հերոսական այսպես պայքարից հետո, չեմ հիշում արդեն այդ գերցգի անունը, որ մոտիկանում ասում է, ինչ եք ուզում, ձեզ հարկերից ազատեմ, ինչից ազատեմ, ինչ անեմ ձեր համար, որ այսքան հերոսաբար կռվել եք, իրանք ասում են, ոչ բանից մի ազատի, թույլ տուր, որ ստեղ լինի համասարան։ Ու Լեյդենի համասարանը համարվում է Հոլանդիայի ամենահին համասարաններից մեկը, որտեղ շատ մեծ դեմքեր, նույն Ռեմբրանտի անունը կարող ենք նշենք, որ դուս են եկել այդտեղից և կապ ունեն, այժմ էլ կան 14,000 և ավել ուսանողներ, այդ երևույթը կարայի մատնանշեի, որովհետև մենք դժվարությունների մեջ մենք ավելի ենք սուզվում, կարծես թե դիտարկման տեսանկյունից ասելու, ավել ենք սուզվում սոցիալականի մեջ, ավել ենք սուզվում նյութականի մեջ, և օրինակներ կան, տեսեք մեզնից հեռավոր 600-700 տարի առաջ ինչ գիտակցություն են ունեցել եվրոպական, մի հատ փոքր քաղաք, երկիր, հա, և մենք 21-րդ դարում, որ այսքան տեղեկացված ենք, այսքան գիտենք, այսքան կոմունիկացիաների մեջ ենք, ինչպես ենք վարվում մեր հետ տեղի ունեցող դժբախտությունների կամ արհավիրքների հետ, մեկը մյուսին հաջորդում է, մենք դրա այդպես կտրելու ձևը չենք կարողանում գտնել։ Լեյդենի օրինակը ձեր համար կարծում պարզ է, հա, ինչն է խանգարում մեզ այդ ամեն ինչը անել, այսպես հռետորական հարց է իհարկե, եւ հուշում եւ նույն ժամանակ, որ հենց այդպես պետք է ջարդել այդ պրոցեսները, որովհետեւ եթե նույնիսկ էզոթերիկ տեսանկյունից նայենք, այսպես միստիկ, որ աշխատում են Հայաստանի վրա, վատ-վատ բաներ են ուղարկում տարբեր տեսանկյունից, էներգետիկ, նույնիսկ եթե դա տեղի ունենա, դա տեղի ունենում կարճ ժամանակահատվածում, եթե ստացվում է իհարկե, այդ կարճ ժամանակը երբ անցավ, դա արդեն գործանվում է, փլվում է, այսինքն միանշանակ ինչ-որ մեկի վրա կամ ազգի վրա ինչ-որ նեգատիվ ուղարկել և դրան սատկացնել չի լինի, տենց բան չի լինում, դա կարճ ժամանակահատված է վհատման, որ հետո արդեն ժողովուրդը կամ անհատը ինքը իրեն արդեն շարունակում է, ինքն է իրեն գցում այդ ամեն ինչի մեջ, մի հատ պահը, այդ պահը եթե զգոնությամբ մենք ընդունենք և առհամարենք, նույնիսկ հենց ու տենց, շատ բաներ կբացվի։
Այսինքն նաև անհատապես պարոն Հովանեսյան, օրինակ շատ են դիմում Սև Մոգության, շատ են հավատում Սև Մոգություն կոչվածին եւ նշում, որ եթե օրինակ Սև Մոգության ճակերտավոր զոհ ես դարձել, ուրեմն դա հավերժ է, միշտ է կարելի է ենթադրել ձեր խոսքից, որ դա եւս այ նույն դրամաբանությամբ. Դե գիտեք ինչ, եկեք չանտեսենք այդ ամեն ինչը, կա, բայց կա նաև մյուս դաշտը։ Եթե այդպես դուալիստական տեսանկյունից ենք նայում, լավը վատը, եթե այդ վատի մասին այդքան խոսում են, լավն էլ կա, այսինքն դրան կործանող էներգիա էլ կա։ Այստեղ արդեն մարդու հավատն է, էլի դիտարկումներից տեսնենք, որ չգիտես ինչու չարիկին ավելի շատ է հակված մարդը հավատալու, քան լույսին, լուսավորին, որտեղ այնտեղ չգիտես ինչի ուժը տեսնում, այնտեղ ինչ-որ ագրեսիվ քաոսային ուժ է, իսկ լույսի մեջ մեզ այդպես են սովորացրել, էլի մեր 2000 տարվա fake մշակույթը, որ դե տենց աղոթած հավի նման էսպես նստենք, մի բան կլինի ու չի լինում, դրա համար էլ ինչ որտեղ հասկանալի է։ Ելենա Պետրովնա Բլավացկան իր գրքերից մեկում, կարծեմ Իզիդայի գրքում, Ռազմապետությունն է Իզիդա, նշումա, չգիտեմ հիմա այդպես է թե չէ, որ եզդիները, քրդերը, չգիտեմ հիմա այդպես է թե չէ, իրան եմ ցիտում ուղակի, ասում էին, որ Սատանան չար է, ինքը հիշաչար է, Աստվածը բարի է, ավելավա Սատանը հետ լեզու գտնենք, Աստված մենսենս տնից կների, այսպես աբորիգենի մտածելակերպը իհարկե, բայց օրինակելի, այսինքն այդ մտածելակերպը իրեն չի արդարացնում։ Եթե մենք սկսում ենք բռնությունները, եթե մենք սկսում ենք ստորությունները արդարացնել, ասել դե քաղաքականությունը կեղտոտ է, բիզնեսը կեղտոտված է, իհարկան այդպես է, այսքան լկտիություն եւ այսքան ստորություն, որ կա բիզնեսում եւ քաղաքականությունում, երբեք չի եղել, երբեք, ու այստեղ ավելի կարևոր է այդ հանդուրժողականության մասին մտածել, քան այդ ամեն ինչի դեմ պայքարել։ Շատ-շատերը արդարացնում են այդ ամեն ինչը ներսում, չեն խոսա, չեն արտահայտվի, բայց ասում են դե այդ էս է կյանքը, այդ չի կյանքը, եւ հենց այդ արդարացման հետևանքով էլ կորցնում են ամենակարևոր արժեքները, սիրելու եւ ազատության դրսեւորումները, որ կա մարդու մեջ։ Եթե ստորություն արեցիր, կոպիտ ասած փող ես աշխատում, չարեցիր, մնում ես, տենց է դրված շատերի մոտ, եւ ստորություն արեցիր, կորցնում ես ազատությունը եւ սիրելու զգացում, դառնում ես ստրուկ։ Եթե բայց ազատությունն էլ իր գինը ունի, պետք է որոշակի քայլերի չգնաս, պետք է ասես չէ, պետք է չհամակերպվես, չհանդուրժես որոշ բաներում, որը պահանջում է գիտելիք եւ իմաստություն, այսինքն սիրելու կարողությունը, իմաստությունը եւ ուժը պետք է լինի երեք այս միավորներով միավորված մի ամբողջ կույտ, որը կարողանա դիմակայել ներկայիս, ելեմ ասում, մի քիչ fake իրավիճակին, այսինքն պատրանքն է ստիպում ձեզ ինչ-որ դաշտերի մեջ ընկնել եւ մտածել, որ փակուղի է։ Պարոն Հովանեսյան, առադառնանք նաև մեր հետևորդների ձեզ ուղված հարցերին, տեսեք, մեզ խնդրել են նաև ձեր գնահատականը, ձեր մեկնաբանությունը թվերի մասին, հա, ինչ նշանակություն ունեն թվերը մարդու կյանքում եւ առհասարակ։ Թվերը իհարկե կարեւոր են, եւ տեսեք 12 նշաններ զոդիակի, 12 ժամերը մեր բանում, հա, ցիֆերբլատում ժամացույցի բաժանված 12։ Դե զոդիակ նշանները, համաստեղությունները ավելի շատ են, քան 12-ը։ Ինչի են հենց այդ 12-ը վերցրել։ Ինչի 12 4 ամիսների ենք բաժանել 12 ամիսներով, հարցը չէ առաջանում, ինչն է պատճառը, հենց այնպես վերցրեցինք։ Դրանք ուսումնասիրված են շարժումներով լուսատուների, արևի, լուսնի, մնացած մոլորակների, Սիրիուսի, աստղերի, և պատահական չի, իսկ մարդու դաշտում, թեկուզ անունից սկսած, անունը դե տարերը կարելի է չէ թվայնացնել, հիմա գիտեք, նույնպես կապված են թվերի հետ, հետևաբար ամեն մի խոսք թվային է դառնում, բայց այս այն թվերը չեն, ինչ որ դուք գիտեք, կա Արքիմեդյան այսպես կոչված թվաբանություն, կա հին եգիպտական քրմերից եկած միստիկ թվաբանություն, որի մասին չի խոսվում, չի ասվում, հռոմեական թվեր կան,
շատերը ասում են, որ հռոմեական թվերով չի կարելի որոշակի բարդ գործընթացներ անել, բայց եկեք ու տեսեք, որ այդ ամբողջ տաճարները, ակվեդուկները հենց այդ թվերով են կառուցել ու ունեն կարելի։ Եվ ընդհանրապես այբուբենը եւ թվերը հնում եղել են միստիկ քրմական ուսմունքի մաս, միայն գրելու համար չի եղել։ Դրանք ունեցել են իրենց էներգետիկ ուժը նաեւ, ոնց որ ռունաները այսօր։ Դա վիկինգների ալֆավիտը չի էլի մենակ, դա նաեւ ունի իր մեջ մեծ էներգետիկ ուժեր, որոնց նույնիսկ տարերքներն են կարող ղեկավարել։ Հետևաբար թվերը կարևոր են, իհարկե, եւ այստեղ թվագիտությունը, նումերոլոգիան իր ուսումնասիրությունը ունի, կարող են խորանալ տեսնել։ Պարոն Հովանեսյան, մեկ այլ հարց ուղված մեր հետևորդներից, տեսեք, մենք հայկական մենթալիտետում այսպես կարծրացած է, որ օրինակ տատիկի, պապիկի, հա, անունները դնում են նորածին երեխաների վրա եւ նաեւ կա տեսակետ, որ այդ մահացած մարդկանց թեկուզ շատ հարազատ, շատ սիրելի մարդու ճակատագիրը այդ նորածինը կրում է իր վրա, վերցնելով նրա անունը։ Կուզենայի այս առումով եւս ձեր մեկնաբանություն, ինչքանով է այդ կարծրատիպը իրականությանը համապատասխանում եւ առհասարակ որքանով է ճիշտ։ Որոշակի պահեր կան, որ ճիշտ է, որոշակի պահեր կան, որ սնահավատության դաշտից են։ Օրինակ վերեմ Վինսենտ Վան Գոգը։ Ընտանիքում ծնվել են երեխա, որը անունը դրել են Վինսենտ Վան Գոգ, մահացել է եւ Վան Գոգը արդեն նկարիչը, ելի նույն անունը դրեցին։ Իր կենսագրությունը որ նայենք, դժբախտ տառապանքներով լի կյանք ա ունեցել եւ նույնիսկ այդ ժամանակ կապում են, որ այդ անվան շատ միստիկներ, հա, որ նույն անունը դրեցին, դրա համար եղա։ Սա մեկ, այս պահը կան, բայց մի փոքր է եւ ժամանակի ընթացքում դա կարա վերանա։ Մինչև 14 տարեկանում նայած երեխան ինչ միջավայրում է մեծանում եւ ինչ դաշտում, ինքը չի վերցնում ոչ գենետիկ, ուրեմն հիվանդություններ, ոչ գենետիկ բնազդային ինչ-որ պահվածքներ, ոչ մի չի վերցնում։ 14 տարեկանից հետո նոր սկսում է իր մոտ ձևավորվել իր բուն էությունը, այսինքն իր սեփական արժունն է ստեղծվում եւ ցիրկուլյացիան, մինչև ծնողների անունն է իր մեջ գնում։ Ձիմուսի հետ կապի խոսքով, դա երկար պատմություն է։ Եվ շատ-շատ կարևոր է, թե մայրը ինչպես է դա ընկալում։ Մայրը պետք է շատ սիրի այդ անունը, ինքը իր սրտով զգա ու դնի։ Այդ ժամանակ ամեն տեսակ նեգատիվ բան դուրս կգա, այսինքն ոչ մի ժառանգական, ոչ մի կարմիկական բան չի տեղի ունենա։ Կա շատ կարևոր է, որ մայրը ցանկանա, ոչ թե ստիպված լինի պապու անունը դնի կամ չգիտեմ, այլ ինքը ցանկանա։ Այսինքն պետք է անունը գա հենց մայրական բնազդով։ Հա, մայրական բնազդով։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կրկին անդրադառնանք 2023 թվականին, գալի 2023 թվականին, այս սև կատուն որ համաստեղությունների հանդեպ ավելի բարեհաճ կգտնվի։ Դե քանի որ ջրայինը եւ սևը, այսպես իր 5 տարերքների մեջ է, չէ՞, գործում եւ գույները նույնպես իր դերակատարություն ունեն, պատահական չեն։ Ջրային տարերքների վրա իհարկե շատ մեծ կազմի կատուն իր էներգետիկայով այսպեսի դաշտ ունի։ Մենք կարծում ենք խոսանք դրա մասին, քանի որ դեռ ելեմ ասում շատ շուտ է, որտեղ մինչեւ մարտի 20 մենք 2022 թվականի մեջ ենք դեռ ավարտի մասին շուտ է խոսալ, բայց դե բոլոր նշանների վրա լավ է ազդելու։ Իսկ այդ լավից թե ինչքան կօգտվեն, էլ եմ կրկնում, ամեն տարի նույն, հա, նույն պատմությունն է տեղներում, կարծես թե, որովհետև հնարավորություններ են տալիս ձերբազատվել, շատ մեծ թռիչքայով, թռիչքներով դուրս գալ, այսպես աստղային ոլորտ, բայց մարդը դեռ գերադասում մնա իր ճանաչած միկրոաշխարհում եւ այդտեղ գործել։ Կարևորը սա հասկանալ։ Պարոն Հովանեսյան, եւ վերջում ամփոփենք զրույցը ձեր խոսքով ուղված մեր ձեր հետևորդներին, ովքեր մշտապես անհամբեր սպասում են ձեր խոսքին։ Չեմ կարծում անհամբեր սպասում են խոսքին։ Դժվարանում եմ ինչ-որ հղում, կամ ես ընդհանրապես խորհուրդներ տալու, գիտեք, հակված չեմ, եւ ուղղակի որ դուք ասում եք,
պետք է կրկնել այս փաստը, որ փորձեք ընկալել, թե ինչ դաշտում եք գտնվում, ինչ է տեղանում ձեր հետ, ձեր իրականության հետ, արդյոք սա ամեն ինչը նորմալ է եւ այդպես պետք է լինի։ Ինքնաճանաչման ուղին է, այսինքն նյուժելի ամեն ինչ պետք է լիներ սենս, ինչպես որ կա։ Մենք ով ենք մենք իրականում, ինչով ենք մենք դրսևորվում, ով ենք։ Եվ այն որակները, կարևոր արժեքները, որ մեր մեջ պետք է լույս վառի, դրանք իմաստության ձգտումն է միշտ, որտեղ իմաստությունը միշտ ընդլայնվում է, միշտ մեծանում է եւ չկանգնում տեղում։ Ուժը, որտեղ է մեր ուժը, որ ուժով դրսևորենք եւ որոշակի դաշտեր կարողանանք ուղղակի ջարդել, քանդել, եթե պատնեշեն։ Եվ սիրելու կարողությունը, այդ սիրելու պահը, հա, շատ են խոսում, բայց ինչքան խոսում են, այնքան համահանում են, որովհետև սիրելու հետ կապված կա միայն մի տեսակ սեր, դա բացարձակ սերն է, բացարձակ կարողությունն է սիրելու եւ բաց թողելու եւ վերցնելու կարողությունը, ընկալելու կարողությունը։ Եթե սերը միավորում է ամեն ինչ, ինչ որ կա, աստղից մինչև ամենափոքր էլեկտրոն, այդպես սիրո դաշտը որ չլինի, դրանք չեն լինի։ Եվ գիտեք, Բուդդան ասում էր, եթե դու չես սպանել քո ծնողներին, դու չես լուսավորվի։ Դա նաև վերաբերում, դե չի նշանակում ընտանակը վերցնել, ասենք արիստեղ այդ սպանության մասին չի խոսքը, նաև վերաբերվում է այն հանգամանքին, որ դու քո մեջի ծնողն էլ պետք է կարողանաս բաց թողնես, այսինքն այդ կարճած այն բնազներին, իսկ այդ բնազները դու կարող ես տեսնել կենթաների մոտ իդեալական ուղակի, ամեն ինչ, ինչ որ կա բնազ մարդու մոտ, այդ կենթաների մոտ կա։ Եթե մարդը չի համարում իրան զուտ կենթանի, այլ նաև մի փոքր ավելի բարձր, քան կենթանական աշխարհը, պետք է տառապանքով կլինի, դժվարությամբ կլինի, ինչպես կլինի, իր մեջ կարողանա բացի եւ արտնասնի այն գենետիկ փակված ուժը, որ վերջին հաշվով հենց մարդը ինքն է, որտեղ այն մարդկությունը, որ այսօր մենք տեսնում ենք, դա շատ հեռու է այսպես մարդկային ասելուց, որտեղ իրար ոչնչացնելու, իրար թույնելու, իրար այսպես կործանելու, առևտրի, չգիտեմ, այս ամեն ինչը մարդկային չի, չգիտեմ որտեղից է, քիչ խորանում է դել կասեմ, բայց համենայն դեպս մարդկային չի ու մարդու դեմ է, այսինքն քանի մարդը իր դեմ է աշխատում, ինքը մարդկային որակներից զրկված է, պետք է կարողանա դա հասկանալ, արդյոք մենք սա ենք, ծնվեցինք, մեծացանք, մի քիչ սենց էս են, հետո մահացան, գնացինք, վերջ, հա։ Սրանով չի կարա եզրափակվի, սա ուղղակի աբսուրդ է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, դրական զրույցի համար շնորհակալ եմ։ Շնորհակալություն։